Պտղաառևտրում հնարավոր է տրամադրել կուտակային զեղչ գնորդի նախկին գնումների հիման վրա։ Վաճառքներ ենթահամակարգից բացենք զեղչեր տեղեկատուն։ Ավելացնենք։ Անվանում դաշտում լրացնենք կուտակված վաճառքների հիման վրա զեղչ 5%, 10%, 15%։ Նշենք միայն ժամկետի սկիզբը։ Կիրառում բաժնում եղանակը ընտրենք 2, սանդղակի կիրառում։ Նկարագրենք կուտակային սանդղակը։ Մինչև 200 հազար գնումների դեպքում գնորդը կստանա 5% զեղչ, 200-ից 500 հազարի համար 10%, իսկ 500 հազարը գերազանցելու դեպքում 15% զեղչ։ Պայմաններից տեսակը ընտրենք 2, կուտակված վաճառքների գումար։ Արժեքը մեծ կամ հավասար է դաշտում նշենք մինիմալ արժեք։ F12-ով բացենք վաճառք կտրոն։ Ավելացնենք ապրանքները, ընտրենք գնորդին։ Քանի որ գնորդը նախկինում գնումներ չի կատարել, ավտոմատ հաշվարկվեց 5% զեղչ։